մեր այցելությունը իմ այցելությունը Հունաստան կազմակերպել է Հունաստանի հայդատի գրասենյակի հույդա Հունաստանի հայդատի գրասենյակի կողմից, որը հիմնական նպատակն է քայլերը Արցախի միջազգային ճանաչման ուղղությամբ։ Բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել Աթենքում և Սալոնիկում, ոչ միայն հայ ամանքի, այլ նաև հույն քաղաքական և հասարակական գործիչների հետ։ Երեք մեր այս գրասենյակում հանդիպել եմ նաև տիկին Զոյա Կոստանդնուպոլի հետ, որը շատ հետաքրքիր հանդիպում է եղել և մեր զրույցը ընթացել է անկեղծության և բարեկամական մթնոլորտում, որը խիստ կարևորում եմ, և նաև կարծում եմ, որ մեր այս հարաբերությունները, որ երեք ձևավորվել է, շարունակական ընթացք կունենա, և երեք ես Զոյա Կոստանդնուպոլին հրավիրել եմ Արցախ, և կարծում եմ, որ իր Արցախ այցելությունը կարևոր է, որտեղ մեկ չէ պատմել է, մեկ չէ տեսնել է, սա շատ կարևոր է, և իրոք ովքեր որ գալիս են Արցախ, լինի դա լրագրողներ, քաղաքական, հասարակական գործիչներ, այնուամենայնիվ սիրահարվում են Արցախին, որտեղ իրոք մեր երկիրը այդպես ինքնագովասանք չլինի, մեր երկիրը ունի այն բոլոր հնարավորությունը, որ դառնա որպես մեր երկրի այդ ուրեմն հմայքը նաև հասանելի լինի միջազգային համայնությանը։ Ասեմ նաև, որ Արցախում Արցախի հանրապետությունը այս տարիների ընթացքում ոչ միայն վերացրել է պատերազմի ավերածությունները և պատերազմի հետևանքները մեծամասամբ, այլ նաև սկսել է իր տնտեսական զարգացումը, օրինակ նախորդ տարի մեր տնտեսական աճը կազմել է 11.9%, հիմնականում զարգանում է թե հանքարդյունաբերությունը, թե գյուղատնտեսությունը, թե սպասարկման ծառայությունները, և սա իրոք ուրախալի է, նաև ավելացվում է, տարեստարի ավելանում է Արցախ այցելող զբոսաշրջիկների թիվը, եթե 2017 թվականին Արցախ այցելել է 23,000 զբոսաշրջիկ, ապա 2018-ին արդեն 28,000, և կարծում եմ, որ 2019 թվին այդ թիվը կավելանա, ընդնայվում է նաև զբոսաշրջիկների աշխարհագրությունը, այսինքն գալիս են այնպիսի երկրներից, որտեղ ասենք հայկական համայնքը կամ թվով քիչ է, կամ ընդհանրապես չկա, օրինակ անցած տարի ունեցել ենք ոչ բացի ավանդական այն երկրներից, որոնք գալիս են Արցախ, Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Գերմանիա, այս տարի ունեցել ենք թե արևելյան Եվրոպայի շատ երկրներից և թե օրինակ Թայլանդից, Չիլիից, Թայվանից զբոսաշրջիկներ, որը իրոք ուրախալի է, որ մարդիկ ընտրում են Արցախը որպես զբոսաշրջային ուղղություն, և ասեմ ձեզ, որ մեր թե բնությունը, թե աշխարհագրական միջավայրը, թե մեր պատմամշակութային ժառանգությունը թույլ է տալիս, որպեսզի ունենանք մեզ թե զբոսաշրջիկներ, որոնք գալիս և հիանում են մեր երկրով։ Ասեմ նաև, որ Արցախի միջազգային ճանաչումը, որը մեր արտաքին քաղաքականության թիվ 1 առաջնահերթություններից մեկն է, թույլ կտա, որպեսզի էլ ավելի շատ մարդիկ այցելեն Արցախ, և նաև ասեմ, դա կարևոր է այն Արցախի միջազգային ճանաչումը կարևոր է նրանով, որ դա մեր հանրապետության անվտանգության և խաղաղ զարգացման լավագույն նաև միջոցներից մեկն է, որը թույլ կտա յուրաքանչյուր մարդու Արցախի հանրապետության քաղաքացիներին հավասարապես օգտվել միջազգային հիմնարար փաստաթղթերում համարագրված բոլոր իրավունքներից, ազատություններից և ազատ իրացնել իր ներուժը. Freedom TV.